Ողջույն։ Ողջույն։ Ես էլ Նանսեն Իվրայի կառույց, այ-այ-այ։ Մի հատ կարգին փողոց չունենք, այնուր չեմ ասկանում ես ուչը։ Սոսնց փոս ու դարու փոս։ Կարգին էլի կշելից կնենք անայց, այս լավա։ Արդուն աչալուրջ գնում ենք։ Իտու, բայց ես վատ եմ, չէ տանում էդ։ Այդ կը։ Փոս եմ գնելը։ Ամսի 20-ն փետրվարի, ճիշտ եմ։ Այո, ոնց որ թե ճիշտ ես։ Ժամը 5-ն։ Օրը բրծավ։ Այդքան բան ասեցի, ջերմաստիճանն է դու ասում այդ։ Ջերմաստիճանը 6 թե 7 աստիճան էր մեր մոտից դա։ Այդտեն սրտել։ Հա, լավ, ասենց իջնում է իրար հետևից։ Ես մուշխանութը դարձել եմ վայլդից։ Եա։ Այո։ Դայս ինչ, ագորը։ Ես ագորը դարձրեց։ Այս ուղակի հանրախանութը։ Այստեղ մենք շատ հազվադեպ ենք մտնում, բայց պետք է մտնել մի օր հող առնել։ Ծաղիկը, հա, այն ծաղիկը փոխեմ էլ, արդեն հողն էլ հանացել։ Նանսեն փողոցի վրա ենք, ուտելիքները փոխարինվում են վայբերներով, հա, վայբերեր։ Wildberries. Wildberry. Եթեն աչէ որ պասը կեքեն ու որ։ Այո։ Բայց ինչ առակ տարածվեց, չէ։ Առաջի անգամ։ Դե մեր նասիլենի ուծը հայրը։ Ատոչ դժվար խոսք ասեցիր ու այդ։ Ուշիմ հայրի կեսը շատ են դեղը։ Բնակչությունը։ Բնակչության կեսը են դեղ հայրը։ Հա, որ ուղարկում են ստեղ կեսին, ես մի կեսին։ Գլոբինգ կա, չէ։ Հա։ Ես պակ ան էտ։ Ես պողոցես էլ։ Ես պակ ա, են պակ ա։ Հա, մենակ ստեղ ման այդ ես ինչ ա դարոյ։ Դե որ մենք չի պտտվենք, ես որ երկար կշում ես ճանապարները ուղվում են, էլի դրա համար նենց են արել, որ շատ կշես։ Տրամբով կալնի, հա։ Ես տրամբով կանեք ճանապարները։ Ուղիղ դժվար է սարքել ան էտ։ Այստեղ նայն ջա։ Կարգին ասվալտ ա պետք, կարգին ազնվություն ա պետք։ Դեշտ է ինչ լավ է։ Ես էլ են Նանսեն, ընդեղ գայն ա, ես էր որ հասցնենք գնանք տնանք էտ ինչ շինարարություն էր մեր արարատը գրել էր նորից են սկսը։ Եվ ինչ հասցնենք, անցնելուց կերևա էլի։ Չէ, այն որ տենց ոնց կրնի, ես պետի գամ առանձին։ Իմ աշկերով տենամ։ Ուր ենք գնում, սպասը կներես, բայց հեռու ենք գնում։ Գնում ենք դետքով Բանգլադեշի երեկվա երազանքը կատարես այդ փալասում։ Դե ու վերջ, դու ոնց ես էստեղ գալու։ Ես զգուշացնեմ, ես փալաս չեմ մտնի, անհետ, ես ընդեմ կգամ, դու գնա կգործերը արա, արի էչ ավշում եմ։ Հա։ Դո ոնց։ Ես ինձ կոնկրետ տեղեր, այդ գիտեի։ Հա։ Եկրենք այի բողոտը։ Եխի մեզ թեքեցին, եթե ժողորդանցնում ա։ Հա, ես մայտն են անում։ Ես պլիտկիքն են էլի հանում փոխում։ Հան վուրակ են դուրս։ Ինչ թված են արձանի աստիճան։ Չի։ Դե երևի վ պրինցիպի աստիճաններն էլ չէ, դեղ կոտրտած էր սա։ Դեր կանեն դեր։ Դեզ ման չկար ան այդ էլ։ Չէ, կար, Արմեն ջան, մենք նշեցինք։ Այո։ Ստեղից մտնենք Փալաս, ստեղ լույսը լավ չէ անջատում։ Ես ա մեր Փալասը, որ ես չուզեցա մտնեմ։ Իսկ անահիտը մտավ ես Փալասին հարակից տարբեր բուտկաներ, որոնդեղ շուկանամ էր ստեղ մուտկա, հա՞։
Չէ, ոչինչ, ահագին մեքենաների կանգնելու տեղ կա ես։ Ստեղ ընդհանրապես շատ դժվար է ալնում այդ գործը։ Clean House, ես ահագին երկար ժամանակ է։ Հա, արևը թարսը, հա։ Դժվար պայմաններում եմ նկարում մանկական խանութը։ Լավ, գնանք ընդերից թեքվենք, են կողմից մտնեմ պալաս նորից, ինչեր անայտը կգա արդեն երևի։ Ես գրանդ քինդինը, այս տեղից նայք ինչ լավ այլում, նույն փողոցում։ Գնացինք։ Ներկատուն քի մաքրում նորոքում Ոբյա քի մաքրում Ես ինչ ա? Մագադամյանը։ Հաջան։ Մագադամյանը, բանալիո պնդուկի։ Ոնց բանալիո։ Բացեմ, նայեք։ Չէ, ես հայկական ա, թե ինչ։ Չէ, չէ։ Բա որ դեղից ա։ Տեղը տես բան ոնց կարաքի։ Ոնց ա կոչվում, ասեցի։ Մագադամյա։ Մագադամյա։ Հա։ Ես էլ իրա բանալին ա։ Ես էլ իրա բանալին ա, որ առանց սրա չեք կարա բացել։ Վայ, ինչ հետաքրքիր ա։ Հա։ Իսկ ինչ համոնի։ Էդի սենց ա։ Դուք ինձ ասեմ։ Եկեք մի 1000 դրամ ամոտս, տվեք 1000 դրամի տանեմ տունը։ Այսի սենց։ Բայց բանալի կտակ ինչ։ Անպայման, անպայման, առանց դրա չէ։ Դե տվեք։ Էսի մցնում ես ու ֆրծում, ինքը բացում ա։ Հենց 1000 դրամի, հա։ Տարեք փորձեք։ Մագադիա։ Մագադամիա։ Մագադամիա։ Որտեղից ասացի։ Կորեական։ Կորեայից են վերել։ Այ քեզ բան։ Կորեական։ Տանունը հիշել կլինի։ Հա, շնորհակալություն, ասատամ։ Եկար անայդ։ Եկա։ Արա։ Ե։ Այո, դե մենք մտած էինք արդեն գիտեի որ կա ուղղակի։ Դե բարև մարշես։ Դե տեսականին շատ կլին են էլ բան չի։ Անայդ, ես մի հատ բան էր առա, փորձեցի, հիմա կբացեմ, դու էլ կփորձես, բայց
Բացել է, ուզում եմ նկարես, մերոնք էլ տենան։ Կոչվում է մագաձիա, կորեական պնդուկա ինչ որ տոնց, հեսա բերում։ Մագադանսկի արեխ էլի։ Մագաձիա ասեց ինքը։ Դե իրանք չգիտեմ ինչ ասեց, այդ մագադանսկի արեխա։ Հետ որ դուզ գիտես։ Որտև մեր մոտ լիքը ուտում ենք նոր տարուն։ Ոնց լիքը ուտում ենք։ Այո, այ այսինց երկարավոր։ Չէ, չէ, կլորը լրի, հեսա բերեմ, լավ, մի շտապի անայդ։ Այդ ոնց ես կոտրելու ես։ Նայ, անայդ, այսինց բանա, երևում, հա։ Ա, չէ, սա ուրիշա, բայց սա էլ կար մեր չարազնի, որ լուլում մեզ ուարկել էր, սա էլ կար մեջը, ուղակի կիսաց ա լինում, սենց երկու մասի ա կիսաց։ Բանալի ինչ կործնեմ, այ մարդուս։ Ինչ բանալի։ Ա, հետը բանալի ատել, անջատի մի հատ կտնեմ բանալի, ես այսենց բանալի ատելում ես, ծերը սուր, ուրեմը մծնում ես ես չեղքի մեջ, անայի Սուտ սխմում ես ես, կում բացնում ես։ Պտտում ես։ Ախ, պտտում ես։ Եսա, ժողովուրդ, մագաձիա, իսկական ահունի ինչա չգիտեմ։ Հա, այդեց կիսացա, հա։ Ես մի կեսը սպիտակը, ես մի կեսը սևա։ Հետաքիրա, չէ։ Հա, մեջը։ Հա, ես էլ ինքնան։ Իսկ սա էլ, հա, սա սրանցքա։ Այդ նման է, չէ, պնդուկին։ Շատ։ Մեծ պնդուկ ունի։ Մենակ մեծ պնդուկ է։ Դա անջատի իմ մտամուտ է, ես կերել եմ արդեն։ Գիտես ոնց է, քաղցրը, ոնց որ խառնուրդ լինի, կաղինի ու պնդուկի, ժողովուրդի։ Բայց ինչ ես բացատրում, ես ինքը փորձեմ էլ։ Մերոնց եմ բացատրում։ Դե մերոնք երևի բոլորը գիտեն դա։ Դե լավ։ Դրսերում։ Ոնց էր անիդ, մագաձիոն։ Նենց, նա լուբիտիլը, ես այդ քաղցրությունը չհավանեցի։ Մեկի շատ էր, չէ, քաղցրությունը, արհեստական էր, ոնց որ, բայց… Ավելի դրեկան կլներ, քաղցր չլներ։ Բայց ինչ լավ մարդիկ են, ոնց են մեր մասին մտածում, տենում ես անայի։ Ով, կորեացիները։ Չէ, հայերը, գնում են Կորեայից, այնքան որ հայրենակիցները ուտեն, փորձեն, իմանան, աչկա բացելն են, շնակացում։ Դեպի գայի պողոտա, գայի արդանումատ։ Այյը, ես որ չկանգնեցինք անայդ, իչ որ հեջ արմար չեր, ես մտացի, որ դեղից կանգնենք, ոչ մի, ենքան պտի պտտվեինք, որ մի ուրիշ անգամ։ Այդ գայի արձանի մասին է խոսքը։ Դա իհարկե։ Դե լավ է, նա երևաց էլի։ Արարատն էլ լրիվ ինֆորմացիան ուղարկել էր մեզ Եգանյանը։ Հա, այդ պարզ է, բայց որ մասերներ ինչ բռնել։ Հա, իսկ դու մեյլում կարդացիր իր գրածը։ Չէ, մեյլը ուղարկել։ Երկու օր առաջ էր, ես քեզ ասեցի Արարատը բան է ուղարկել։ Ինհատ լավ անձրևը պետք ունեի դեռ։ Ահա, լրիվ փոշել, ամբողջ ասֆալտը չորած, ցեխն է էլի, չորացելա ցած փոշի է դարը։ Քշում են հետևներից փոշին։ Ճիշտը փոշին է, թե թոզը։ Փոշեկուլ։ Այո, փոշի։ Մտնենք նաթես աչից Բեգլարյան կենտրոնն է։ Նրանք որտեղ ենք կանգնում, ես թե մոտ փոքրիկ գործ ունեմ։ Ես այստե։ Չէ, հնա, անդր որմորդով։ Շուտ գամ հետո մի հատ տարածքով մանգանք։ Ես ծննդատան շենքն է, չէ՞, տենց էլ մնացել այս թվում, տես գրածա, կանանց կոնսուլտացիա։ Այսինց մտնում ենք ներս, չէ՞։ Ես դալանից, չէ՞։ Կամարի միջով գեղեցիկ խոսանք։ Ես ինչ է, անայ, դուք իմանաս, էխո սրտագրություն, հա, ու սիրտը նկարած։ Դե, սիրտն եմ նկարում էխոյով։ Ասեցի ու հասկացա, որ անպայման չի իմանաս։ Այո։ Այնտեղ, որ գնաք Հերացի փողոցը կլինի։ Ստեղ հիվանդները մի վաղ գետարն էին լսում։ Չէ՞ այն այդ։ Ստեղ։
Չէ, ինքն խառնվել են որ շենքներ։ Ոնց անեի, ծննդարանը։ Էսա ծննդատունը։ Չի, չի։ Լավ էլի։ Ահա։ Դե դու ինչ իմանաս։ Դու Պիրիդաչա չես բերը։ Ես եմ Պիրիդաչաները բերը։ Չի, մենք եկել ներքև նա ծննդարանը ավելի։ Անայ ջան։ Ահա։ Ես Պիրիդաչաները քեզ ստեղ էի բերում։ Դե գետարը այն կողմն է, այն հերացի վրա է։ Բան չունեմ ասելու, բայց շենքը այս շենքն է։ Հա։ Դու ասում ես այս շենքը չի։ Այն գուցե այս դալանն է, որտեղ այն դալանը անծանոթ է։ Հա, սա է։ Ու այս դրսի պատն է, այդ։ Այո։ Հսա պատն էլ կնայենք։ Ես մեջը ինչ էր են արի, այմ արդես բուտկաների հիվանդությունը։ Բուտկա, յա։ Ես արդեն կուրյակնիկա կոչում։ Հավաբուն, սա նորմալ գեղեցիկ այգի էր, շատ սիրուն։ Ու այդ զիբիլներն էլ ինքան ախպեն, այդ ոնց է մեր պատոհանին դիմաց է այդ։ Հա։ Դիմաց է հողամասը։ Հա։ Ինչքան զիբիլ կա, բերել է շարել այդտեղ, չանելու չգիտես։ Ես խեղճ խորտն էլ ստեղ, բուսնում։ Այս լավն է։ Ազիզ ջան, քարերը շարել են, հլպտի հավաբները շարնակեն։ Բայց Աբովյանի կողմից ինչ սիրուն տարածք էր, չէ՞, ստեղ հիշում ես, որ մտնում էինք հիվանդանոցի տարածքը։ Այո։ Սիրուն չէ, գեղեցիկ։ Հենա, անայդ, նայի գրացա։ Հա։ Հիշում եք ժողովուրդ են, համերգը, որ գնացինք։ Զինվորի տունը ստեղ է, ուրեմն, այս շենքն է։ Հա, այս է։ Հա, այս է։ Հա, դու մենակ ես պատն ես ճանաչում կարգին։ Դե որտեղ պալատը նստեղ է։ Բայց ափսոս չէ՞ որ գետարը չկա։ Ես ինչ շենք, ոնց որ դպրոց լինի, չէ՞ մի ձևի։ Կամ մանկապարտեզ։ Սա այն վաղ չկար ինձ թվում է, հա՞։ Ես այդքան բան չեմ հիշում, ես դու ես սիրում ուսումնասիրել։ Դե որտե՞ղ հիշես, Աննա, այդ 40 քանի տարի առաջ էր։ Բայց դու հիշում ես, ասում ես կար, չկար։ Գետարը չես հիշում։ Չես, ասում ես այս տունը ոնց որ չկար ես չի։ Հա։ Զինվորի տուն։ Ինչ ա, ներս եք մտնելու։ Ես տունը կտա։ Մեզո կտա, որ ներս մտնենք, այ անույթ։ Ես բանն ատես, ողջույն, զինվորի տուն, ենքան ենք լսել սրա մասին, վերականգնողական կենտրոնն է, ես սիրուն դռներ են հլնա յոնետ։ Մենք շանս ունենք ներսը մի հատ պտտվենք։ Են կողմից, բայց հեսակը փակ է արդեն։ Ժամովեցին փակմական հասցնեց։ Վազելով, ստեղից մտնենք։ Ստեղից չես պատտվեք, շենքի կողքով ու բարձրացեք ձախարակ, հիմք հայտես դռնից ընդունարան։ Հելիսենս դռները, ընդեղից մտնենք։ Իսկ ես կենտրոնից չենք կարա մտնենք։ Հիմա չի աշխատում այս բան, չի թույլատրվում է։ Չի աշխատում, հա։ Ընդեղից պետք է մտնեք աշխատանքային օրին ինչեւ ժամ 6-ը, ընդեղից է մուտքը։ Հա, ձեզ մի բան հարցնեմ, էլի, մենք մի անգամ համեր գնացինք օպերայում, էլի, ու տղաներն էին սայլակներով աղջիկները։ Հաջան։ Ես էլ եի ներկաթել։ Հա, դուք էլ եք այնտեղ։ Ստեղ են իրանք պարապում, թե ուրիշտեղ։ Չէ, ուրիշտեղ են պարապում։ Հա։ Բայց ստեղ են, այդ տղաներից կան ստեղ, որ պարկած են հիմա, էլ պարկած։ Հա, սա լրիվ բուժիչ է, հա, ինքը այդ էլ։ Ինքը վերականգնողական։ Հա, այդ բարերի բանը այդ կապ չունի։ Իսկ վարժություն։ Իսկ այն Գագի Գինոսյանը կապ ուներ սրա հետ։ Ես դա ստեղ եք չեմ կարա գնալ դու կնդել թունարան ինչպես։ Ափսոս ուշը, հա։ Չէ, մենք այդքան չենք հասցնի վազել։ Մեկ էլ տեսար հասցրեցինք։ Արի էստեղ։ Հեշա։ Չէ, սենց պետք է գնանք։
Բայց ինձ թվում էր ի՞նչ կարի դա գնա։ Շահ կոմպլեքսը ստեղ է ինձ թվում։ Հա, եթե այդ բարային բանը ուրիշ բան է, բայց ես ինձ չեմ ուզում գնալ։ Չգնանք անայ ջան։ Ես մոտ եմ զգում այդպես բաներից։ Լավ։ Արի ինձ գնանք այդ վաղ։ Արի դուս գնանք Աբովյան մի հատ, հլա։ Հա։ Հիմա այն տարածքը մի հատ նայենք։ Լսեցի՞։ Երկը լսեցի, անայ։ Ես գնալ եմ երկը։ Կերնեխը։ Հա, հա։ Ո՞ս շուտ է եկել։ Ընդ բանի նման, հա, զմերվա կեսին ինչ կկու։ Զմերը անա այդ։ Հլա արի մի հատ տենանք, կարող է այդ կերնեխին։ Ոյ։ Ոյ, Ազիզ ջան։ Ո՞ր ես։ Ինձ էլ բան է, գույն է էլի, չի էլ եղում։ Չէ, տեղ չեր, անա այդ ինչ-որ։ Ես տեղիս նայի հետ կան պնտի տեսք չունի։ Դեն հետևները չինք մտնում։ Հա։ Ստեկարա շատեր վանրնի։ Հա, երեզ է։ Են անի դոտը վրասում է մեզ լավ պայանք ջուր կլծնեն։ Այս տեղ։ Ասենց իչեր են սարին դրան։ Ա, հեն ատեսա, մի ռոպե սպասի։ Ապ։ Չիշտ ապել եկել ատեղ շում։ Բայց ինքս թե չի լնում ձմեռը։ Ռուսերեն ոնց էր։ Բա որտե՞ղ ապրում։ Դրոստ, չէ՞։ Հա։ Պիևչի երևի ես մեկը։ Դրոստի վսի պայի։ Գնաց։ Ազատ մարդը էլի ծիտա ներերություն։ Հուշուրան չէ։ Հա։ Թմբլի կերնեխը։ Ես խամաց ջան։ Արտասահմաններում լավ կերը խմելա։ Լավ էլ չի երգում։ Մի հատ սուլի կարող է երգի։ Շարժվեց, բայց չի երգեց։ Լավ չեմ սուլում երևի։ Մնացինք առանց կեռնեխ այդ։ Սա բանա։ Ժամանակակից արվեստի գործ է։ Չի, բայց վերևը ինչ-որ կամերա է, ինչ է, լնայի։ Ինչ կամերա է այդ, ինչ է։ Վերևը ինչ է ներսը։ Ես ինչեր ես հնարում ան այդ։ Բա ինչ է դա։ Լամպոչկա է տեղա երևի։ Մեջը լույս է լույս։ Են կոմից որ նայես, թե տարգ չէ, ես կոմից է թե ելնում, հա։ Լավ գնացինք Աբովյան փողոց։ Գնացինք։ Գնացինք նայենք, ես ինչ-որ լավ բուսականություն է լնայի։ Ես ոնց էր կոչվում, դու գիտես։ Ինչ։ Ես թփերը։ Ոայ։ Ոայ։ Մաժիգին։ Դու ուերինը։ Մաժևելնիկ։ Թե ոսը ստեղ էր, չէ՞ նստում։ Այո, այստեղ էր մուտքը։ Նեյրոխիրուրգիական բաժանմունք։ Ինչքան եմ եկել ստեղ, ինչքան սուրճ եմ խմել։ Ես դուրս են եկել ծխելու զինվորները։
Աստորեն զինվորական հիվանդանոց է, էլի, ռեաբիլիտացիոն իր ասով, իսկ ես ուրիշ բան էի պատկերացնում, հա, բայց այդ տղաներից ստեղ կան, որոնք ելույթ են ունենում. Ինչ թվա տրինաժը ուրբան տես բաները կլինի, ես էլ է, չէ, ուտակիր, ես բույսերը։ Ես մեկը իրի նաժը մի բաց կանաչ, ես էլ, սա ինչ է, չգիտեմ, ես յոժի վելնիկը, պրատիչսկի բույսերյանը, այ ես տարածքը ինչ տաննա, ամենք ստեղ հել ենք, նկարի, դետ էի ասում, որ Աբովյանից գալիս ես, Աբովյան փողոցից, հա, լավնա տեսքը բավական է, շատ լրիվ կլաս կլնի։ Դե ես էլ իմ սիրած մայթն է, էլի, Աբովյանի վրա։ Մեկ էլ ստեղ այս լավ բույս է, տես ես վերան, չգիտեմ, երևումա կամերը է մեջ, թե չէ։ Հա, ինձ երևումա։ Կես երևումա։ Կամերը էվ չգիտեմ։ Սենց հիվանդանոցային համալիր, բայց ստեղ էլ ինչ-որ բան, չէ, զինվորական, թե սպայական, ինչ որ… Եստեղ MVD-ի պալիկլինիկան էր ժամանակի։ Հա, MVD-ն, հա։ Հա, եստեղ հոր եղբոր տղան էր, չէ, աշխատում լովիկը։ Հա, բայց էտ եպ էր, անայդ։ Շատ վավ, շատ։ Բայց են KGB-ի դիմասն էլ կար էտ MVD-ի ինչ որ բան։ Հա, ինքը ընդեղ էլ էր աշխատում, այդ չեմ ուզում, սկզբից ստեղ Սյոտեքի ես էլ գյուղ ակադեմյան, ես էլ Աբովյան փողոցը, լավ ծուտա, դու ես կարել է էլ պահուշուվը կատում են, ես կասել ես ինչ խաչ, հա, խաչատուր Աբովյան, ձել ասեցի փողոցի անը փոխել են ինչ-որ, Խաչատրան են սարքը ինչ։ Իսկ ես ինչ Արարատ, իտ կենտրոն նա կոչում Արարատ։ Չէ, ես Արարատը բանն է երևի։ Ինչն է։ Հեն կոնյակի գործարան էլի, հովանավորը երևի կանգն է ինչ-որ անունը գրել։ Մտացում ես։ Դա ինչ կապ Մենք մեզ ավելի լավը բան անենք, չէ, բարձանանք վերև, են կոմից պտտվենք, հերացիով իջնենք մեքենայի մեջ ու գնանք տուն, պլանը գծեցի անենք, հա, մենակ ես մի հատ նայեմ ինչ ա գրած ես շենքը, ազիվ մոտիկ ենք իմանանք, ամեն անգամ անցնում ենք ցույց ենք տալի, կարգին չգիտենք էդ ինչա, ինչա, ինչոցա, ես շենքը էլի, էդ որ ասիր MVD-ի, Ենա հերվում, տենում ես ստեղից իշլավ էրևում, այի ինչա, կանդած, միրոպ է այվոնով նկարըմ։ Ենա, նայեք ես ամոտեցնեմ տեսեք, այս ես տեսք ունի, երիտասարդական, հա, պալատը, առաջվակու կողության, երիտասարդական պալատը, բայց չկա զատը նայի ինչ Այդ հայերեն կոչումա գիտեք, չգիտեմ ինչ սրտին մխիթարանք։ Ա, բայց դու սիրում ես, միշտ լավը տեսնես, այդ լավ բան հատկություն է։ Այդ, բայց ես արդեն ասեցի հետ ոնցա կոչվում։ Դե մխիթարանք, այդ։ Ա, լավ, ես հասկացա, դու այդ խոսքը չգիտես։ Ինչ խոսք։ Անջատեմ կասեմ։ Դուք ճիշտ էիք, Բուբուշյան։ Հա, նույնն է։ Հա, ոստիկանության բժշկական վարչության պոլիկլինիկա, բժշկական ժողով, հիգիենիկ, ակա, ես ինչքան բան այն արդես։ Կա համաճարակայի։ Լավ, Բուբուշյան։ Հոգողության։ Հսկողության։ Հսկողության։ Հոգողության լավ էր։ Եվ արձանանք վերացիով, հա՞։ Ավելի ավցեք ինչն էին դնդը։ Ինչ
ենք, ոնց ասես, ժողովուրդ, ես ոստիկանության շենքը, շատ հետաքրքիր ցուցանակ աստեղ նայեք. Շենքը նախագծել և կառուցել է ժողովրդական ճարտարապետ, ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյանը, 1927 Այո, 27 թվին։ Եվ մասնուրին համասարանի շենքները չէ Թամանյանը։ Դու գիտես, համասարանի շենքը ես ինչքան գիտեմ, եղել է, բայց Թամանյանը բարձրացրել է, որ չքանդեն։ Այ հիմա էլի ելներ Թամանյան, օրինակ այդ Սվերլովը, Սպինձարյան փողոցը, Սպանդարյան։ Բանը էլի Արամի, Բյուզանդի փողոցները, ինչ գեղեցիկ բաներ կմտածեր, ինչ կենտրոն կունենայինք։ Բայց հետաքրքիր է, այդ բոլոր տենց շնորհալի մարդկանց, պաստորեն Մյասնիկյանն է բերել Հայաստան, ու շատ էլ երիտասարդ էր այդ վաղթ, այնտեղ էլ են ինչ-որ բան կառուցել են, այդ նայեք, հետաքրքիր է, մանկավարժության ուրա կործրեցի և կրթության զարգացման կենտրոն, ես բժշկության հետ կապ չունի, հայ բանասիրության ֆակուլտետ, ես էլ արդեն ստեղը, հա բժշկական մասը վրծավ, արդեն համասարանային շենքերն են, ես անայի անայդ, ֆիլիսոփայության և հոգեբանության ֆակուլտետ, այդ ստեղը փաստորեն, գիտես երևի երկու հարգանի շենք ա եղել, Թամանյանը բարձրացրել ա, յատակդումայու, նայես այն վերևի լուսամուտները նոր են, բայց այս ներքևիները ձեր չեն տվետես, քարը քա այստեղ տես քարը պոկվել ա, ահա քարը պոկացա, բայց նայի այս բաները լուսամուտները ինչ գեղեցիկ են, հա սա երևի լուրջ վերանորոգում ա պահանջում, դրա համար ձեր չեն տվել, այնտեղ փոխել են, որ տաք լինի երևի, բայց սրանք կանեն, ես հույսով եմ, լավն է համասարանի շենքը, բայց զինվորի տանը տեսար ինչ հոյակապ դուրր էր, գեղեցիկ էր շատ, Երևանի պետական համալսարան, լավ ես կամերաս փոխեմ, անայդ ես սախ, կամերաս փոխեմ, սախ ծուխա մեջը, ես էլ կակրաս ծխարանը, լավ կծեմ մեջը գնանք, մասը ես ունակ սիրում եմ Աբուրյանին, գիտես, հետո տենում ես նենց բազարային բաներ չկան էլի, չէ, իխոսքով ինչը հանգիստ են թողել հաճելի է, ինչ էդ առևտրի բանի պատճառով ապականել են, ի
52, հա, Աբովյան։ Հա, ինչի՞ դա գրա, Երևանի պետական գրածը։ Հա, այս համասարանը չկա։ Գրած տաշել են, ինչ որ երևի հարթեցրել են, թե ինչ ջնջվել է։ Ստեղից արդեն բժշկականի տարածքները կսկսի, չէ՞, ոնց որ թե համալսարանը պրծնում է։ Ասում եմ Մարծեցյան հիմա կհիշի իր ուսանողական տարիները։ Այ Մարծեցյան հաստատ կիմանա այս շենքը։ Բայորքի։ Բարձացրել են թե։ Ա, բարձացրել է։ Այն երևի հարգը ոնց որ ես պաշկամն էլ շատ լավ է, չէ՞։ Շատ։ Ափսոս չի օգտագործվում ինքը, չէ՞, պաստորը։ Հաստատ ներսից սաղդերները փակ է, դուրս գալ չի կարելի։ Նույնն են մեխվակի պաշկամները, էլի։ Երկու անգամ եմ դուրս եկել 5 տարվա մեջ։ Եսին ոնց էր եղել, բաց էր։ Ես ինչ է, վերջը ուտելու տեղ դարավ, արդ լանչ։ Չէ, դե ներքևը միշտ էլ ուտելու տեղ, չէ։ Վայ, նայի փոխվել Անահիտ։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան։ Հա, բաստե չես հիշում բաներ, միջազգային երիտասարդության, հայ երիտասարդության հիմնարկեր փոխեցին։ Ընդ որում ես մի երկու անգամ նայում էի, սաղ դատարկ էր մեջ այդ, ուղղակի գրած էր տենց։ Բայց ես լուրջ ճաշարան է բավականին։ Ուստումա լավը կլնի։ Կաղոն այդ մտնենք նայենք, Անահիտ։ Չ ուզում։ Չէ, դու ուզում ես։ Ես կմտնեի հաստատ։ Որտեւ նա անսովոր մեծ էր, էլի դուրս եկավ այդ։ Մուրազը չմնա մեջը։ Մեջը։ Այդ դպրոցում տենց կատակ էր։ Մոտենում է, ասում է, այդ ձեցքի միրում քո փորով միատնասլավ մուրազը ստացե։ Մուրազը փորումըդ։ Մտնենք։ Եգոր կրի։ Եգոր կրի դին չգիտենք։ Դա միատ կանգարը ժողովրդին նայենք։ Մեկա տենց հետ ենք գնալու։ Հետ գալից կնկարենք։ Աստորեն ստեղնայի, համ բժշկականի, համ համալսարանի ուսանողներն են ես կանգառը ուղղում։ Ես չեմ ախում, միշտ բժշկական էի ասում, բայց ես համալսարանի կողքն եմ։ Հլա այդ ավտոբուսը ոնց է լցված ես, այն վատ ավտոբուսը դեղին։ Չոր լավ լծված են ավտոբուսները։ Հա, բիգ ժամերն է, էլի։ Դու երեք զգացիր, չէ, Անահիտ, որ ի՞նչ։ Ինչքան դժվար է մեզ հեռու գնալ։ Հեռու գնալը։ Ինչքան ժամանակում հասանք տուն, մոտ ժամ։ Մի ժամ։ Ես ինչքան ավտոբուս է, որ սաղ լիքն եմ, ես է վրա-վրա գալիս եմ։ Ես ավան է գնում 16-ը, ես մասիր։ Ես լավ մեծ այս ավտոբուսը, չէ, մարդը, ավեսը գալիս է։ Երորդ զանգված։
Հարաբ արևմտյան թաղամասից գնում եմ, մինչև 5-րդ զանգվածը։ Հետաքրքիր է, սա ինչ կան ժամանակում է հասնում։ Գովեցինք, սկսեց գորգորը։ Երեկ ինձ մազարու բան ստացվեց, որ մտա մի խանութ բան է, հարցնում է էլ իմ ուզածը։ Ասում եմ, այս ռայոնում ոչինչ այդ նման բան չկա է խանութ։ Այդ վաճառողին մի ընենց վիրավորվեց, ասում եմ, այս ռայոն չի, այս քաղաքը։ Ասում եմ, թաղամաս, Ազիզ ջան, Աղջիկ ջան, ես թաղամասի մասն եմ ասում, ռայոն, ասում ես քաղաքը, այ Աստված։ Район. Ինչ ես ուզում անեք? Եկնանք վերևից քով ուզած ճաշարաններ մտնենք։ Կանգնեցիր ձեռս բռնած ինձ տված ինչ որ ծանոթ է հանդիպել։ Չէ։ Գնանք։ Ես արդի ես էլ եմ ուզում մտնեմ, գոնե մի քիչ կտականանք։ Հա, այդտեղ։ Լավ ծուտ այս։ Երևի դերսերը ձուն ա եկել էլի։ Ռայոններու։ Մի րոպե, Art Lunch, ես Պոլիտեխնիկում, որ հղաներին հարցրեցի, բա որտեղ եք ուտում, ասեցին Art Lunch, բայց Տերյանի վրա էլ կա սրանից, ընդեղինը փոքր ա, սենց մեծ չի երկեմ, տարածքը տեսագրվում է։ Դե իմ մասին է էլ է, իսա նկարում եմ։ Մի բան կխմես ու նայդ։ Չէ։ Ես բուտերբրոդուս վուլգարուս։ Պիկան սենդվիչ։ Բայց թաք չի ուսանողների համար 1000 դրամ։ Հա, սրանք է ժամանը։ 750, 750, 950, այդքան էլ էժան չեն գրինցկը, չէ? Պիցան ավելի լավա, չէ? Մարգարիտը։ Այդ մի կտորի գիրիտ։ Մի կտորը, նա։ Հա։ Հարեցես։ Հարեցես, ուշ ենք եկի, հա, ճաշերը ավարտվել են։ Ես ինչ է? Ես խաշ, հա։ Կարպաչո։ Խաշ չի, կրեմապուր։ Կարպաչո էլ։ Կարպաչոն ուրիշ է։ Բայց Կարպաչոն ես հիշում եմ ջրի մապուններ են, Կարպաչոն սալատա։ Արմ, Բարսելոնայում Կարպաչոն սուպեր ավաշնում, ես լավ հիշում եմ։ Սուպեր, բացի դրանից բաներ, խանութում շշերի մեջ ծախում են, չէ՞ կարտոնից շշեր էր։ Հա, ճիշտ է, Կարպաչո էր կոչվում։ Տանձով, հա, տանձան մեջը։ Ոշեմ սալատը էլ է, հա, աղցան, պոպոք էլ կա, 650 դրամ էտ մի պորձին է, հա, հա, ես էլ պլավ, 890 դրամ ես լավ եմ, ես տալի չեմ ասկանում, ես հավից են, կոտլետները, Սպասի մի հատ, հա։ Լավ ա։ Իսա կարելի ա արնել տանենք։ Այ ես սա ուզում եմ տանենք տուն։ Տանենք անայդ ժամ։ Մի պորձի, հա։ Դրեք տանենք տուն։ Տեսնենք էլ ինչքան է մի պորձը։ Դե ես բազուկ շատ եմ սիրում, գիտես։ Ես էլ պոպոք եմ շատ սիրում։ Հա, նենց արիք մի քիչ տանձնել լինի, հա։ Ես կանանչին ինչ-որ սուպեր շատ չեղավ։ Հա, կանանչին շատ է։
Պոպոկ մի հատ է ունեիտ հասնում։ Ես էլ ուզբեկական փլավ։ Ուզբեկական փլավ չի՞։ Այո։ 890 դրամ։ Իսկ էդ ինչ է այս։ Չէ, չէ, ձեր կողքը։ Ահա, Պաքսիմատովա։ Իսկ էն ինչ ձուկ է։ Ես ինչ լավ բաներ ունեք այ մարդ։ Իշխանը ստեյ։ Իշխանը 1400 դրամ։ Կուպատի, ուրա, ահա, այդ է կուպատը, դա։ Կուպատի։ Սիգը։ Ինչ 100 տեսականի ունեք։ Ինչը քանիսն եք բաց։ Վերևը միջև 9-ն, ներքևի հարկը միջև 6-ը։ Վերևը սրա նման է, թե։ Այսինքն վերևը ես նույնը կա երեկոյան։ Ես ա վերևը։ Չա երբ ա փակվում։ Մինչև 9-ը։ Հա մի քիչ շուտ ա փակվում, ափսոս։ Հա ես վճարեմ, չէ՞։ Մենակ արդեն։ Վաղը միջև 6-ը որտեղ մեր լայն տեսականի հարաբերականի ուրիշ տարբերակով։ Հեղա։ Սա բավջե ուսանողական, հա։ Հա։ Ձերը վերև է։ 2002 թվի, սահոքին է երկար է։ Չէ, այդ արտլանչի մասին է, ոչ կոնկրետ է սրա, այդ ֆիրմայի։ Ահա, չէ, չէ, ես։ Ներքևը կաֆետերի է, ստեղ էլ երևի թխվածքներ են, հա։ Ստեղ էլ թխվածքներ են։ Հա, բայց նայց, ինձ շուտ ֆիքստում բաներ կա։ Այս վերևները, ժիլեներ կա, լիմոն, ես ինչ, բլեքբերրի, բայց ինչ ոչ չա, ես բուլիչ հացա, ինչ է, չի մասնում։ Ինձ թվում է ուսանողների համար մի քիչ բանա, չէ՞։ Մի քիչ, այսինքն ճիշտ ասած, որ տիրամիսուն 150, ոհ, տիրամիսուն ասկան լակի։ Լիմոնը ինչ ա, կասել, այդ լիմոնը ինչ ա ուջել։ Էկլերները, աստեկները չկա ես, էկլեր, մեկլեր։ Այդ բանը պետք ա իմանը։ Ես էկլերները ձեր մոտ են պատրաստում, է։ Հա, արտլանչը ֆաբրիկա ունի, հա, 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 ով։ Ինչ կրեմա, զավառնույթ է։ Հանա այդ արդեն պրոֆեսիոնալ հարցեր է սկսես տալ։ Կրեմա զավառնույթ, ատվառնույթ։ Այս լավ վերևից փողոցի վրա նայելը։ Լավ տակացանք։ Եթե լավ տականալ ասի, իշեցի մի հատ այնց ին այն դուտ կարևոր, աքլորը հավի հետևից վազում է, հավը վազում է ու մտածում է, որ շատ արագ չեմ վազում այն մոր, իսկ աքլորն էլ մտածում է, չհասնեմ գոնե կտականամ, հիմա մենք ենք, մտանք տակացանք։ Մին հավը պաստորեն կոկետ է, էլի։ Դեվ բայց վազում է, էլի, համն այն դեպս։ Սև աստեր։ Բայց այդ վախը կա, որ շատ արագ չի։ Այ, արմեն։ Ոնց էլ հիշում ես այդ քանանի գդոտներ, արմեն։ Դե որ սիրում եմ, դրա համար էլ հիշում եմ երևի։ Դե հրաժեշտ ենք անայիդ։ Տանք։ Պաստորեն պաշկամբները նայի են, մի հատ էլ ընդեղ ա։ Մեջտեղն ա, դե մի հատ էլ են անդեղ ա։ Երեք հատ գեղեցիկ պաշկամբներ են համալսարանում։ Հայր ջան, լավ մնաք։
Ստեսցում ձեզ։ Ստեսցում ձեզ։ Առողջ եղեք եւ մնանք խաղաղության։ Միշտ առողջ եւ խաղաղ։ Ոչ թե մնանք, այլ լինենք։ Խաղաղությունը լինի։ Խաղաղությունը հայել է, այնքան լավ կլինես, կայուն խաղաղությունը լի, ժողովրդը հանգիստ իր անելիքները իմանա, մերոնք էլ արխային կգան դրսերից, հիմա սաղ կամուկացի մեջ են։ Ե վերջ։ Մինչ վաղը։ Սիրով Երևանից։ Այդ Աստված առաջ դուրս գալիս է այդ խոսքը, մինչ վաղը։